Кристаллайн, Амов Джур, Патмакан Ахпюриц. Դե Ռուսաստանի բանը Ռուսաստանի հետ հարաբերությունները փչացնելը եւ ասեցի բարեկամից թշնամի կերտելու ճանապարհին ենք իրանք բնականաբար այն ռուսամետ բանին դեսպանը որ կար որը էլի ոչ մի բանով մեզ պետ պիտանի չեկավ նրան հանեցին այո այո նրան հանեցին նրա տեղը դնում են հիմա մի մարդու որը բոլոր նախագահների օրոք աշխատել է, բոլոր ամենանախկիններից, որը շատ կարևոր մի բանով աչքի ընկել, ինքը հիմնադիր հայրն է ընտրակաշարքի եւ առաջին մարդն է եղել, որ ընտրակաշարքը սկսել է իր ընտրությունների ժամանակ Մասիսում այդ դրանով այդ ինքը հայտնի եւ հետո դրանից հետո բոլոր ճանապարհները անցել է, բոլորի հետ անցել է այդ ճանապարհները։ Հիմա ուղարկում են Ռուսաստան եւ բնականաբար եթե ռուսները չեն ուզում, որ ինքը լինի իրանց դեսպանը, կարող են դրան մերժել, չընդունել, բայց եթե ընդունում են ու հավաստագիրը տարիներով չեն ընդունի, այտենց կմնա, կդադարի, այսինքն այդ կառույցն էլ գործել։ Երևի սրանց խնդիրը հետա, որ դեսպանատունը մոռացվի, հետո այդ շենքը կծախեն մեկին, այնտեղ բիզնեսմեններից մեկը կառնի, կվերջան այդ դեսպանատունը կփակեն։ Մեզ պետք չի դեսպանատուն Ռուսաստանում, այն էլ այդպեսի մի այդ շքեղ պատմական։ Մեզ դա պետք չի, դա այդ իրական շատ լավ դեսպանա այդ առումով։ Ինքը կարա հանգիստ այնտեղ աշխատի եւ այդ խնդիրը լուծի։ Դե հիմա ինքը, եթե Իրանից չընդունեն այդ հավաստագիրը, ի՞նչ է անելու ինքը։ Այդ հարցը ուրեմ ռուսներին պետք է տալ, ինչի են ընդունում այդպես մարդկանց, իրանց հատուկ ծառայություն։ Իրանք թքած ունեն Հայաստանի վրա։ Չի կարա այդպես բան լինի։ Այդպես չի կարա լինի, եթե Ռուսաստանի պես գերտերությունը իր տարածքում դեսպանը ընդունում ու այդ մակարդակով։ Հետո դուք չեք կարա ասեք, եթե մի մարդ աշխատել է բոլոր նախագահների օրոք եւ բոլորի հետ եղել է իրանց սիրելին, կարա հիմա ռուսների սիրելին դառնա, ամենահակառակից կարա դառնա ռուսների սիրելին։ Հա, հիմա ի՞նչն է մեզ զարմացնում ստեղ։ Ամբողջ քանի տարի ամենք այդ վիճակի մեջ ենք։ Դուք չզարմանեք, որ սեպտեմբերին ինչ որ պահի կպարզվի, որ Նիկոլ Փաշինյանը ամենամեծ ռուսասերն է եւ ամենալուրջ ռուսական քայլերն է անելու ռուսների համար։ Ռուսները միատել են զարմանալու։ Դուք չմոռանաք, որ նախկին բոլոր նախագահներից ռուսների համար ամենամեծ գործեր արած մարդը Նիկոլ Փաշինյանն է։ Ոչ ոք այդպես չի արել, ինչ որ ինքն է արել։ Հիշում եք, որ նախկինները նույնիսկ զորք չէին ուղարկում Սիրիա։ Ինքը ուղարկեց։ Գնացեք նայեք քվեարկությունները ոնց են քվեարկում, մակում։ Այդ հակառուսականությունը որտե՞ղ է երևում Նիկոլի։ Այդ խոսալը հեչ։ Այդ խոսալը հեչ։ Ես ասում եմ այն մարդկանց համար, ովքեր գաղափար չունեն քաղաքականությունը ինչա։ Հեքիաթներ է պատմում, նրանք մարդիկ էլ հավատում են։ Իսկ դա մեր համար ամենավտանգավորն է, այսինքն ստացվում մենք ոչ ընդեղ ենք կարքին, ոչ այն կողմն ենք կարքին, ոչ միտեղ էլ նորմալ չենք մենք։ Մեզ վերաբերվում են ոչ նորմալ պետության։ Այդպես չի լինում։ Հիմա հարցը նրանում է, որ պետք է այս իրավիճակից դուրս գալ։ Մենք չենք կարա հավերժ մնանք այս իրավիճակի մեջ։ Տեսեք թուրքերը ինչ են ասում։ Թուրքերը շատ պարզ մի բան են ասում։ Ասում են մենք թքած ունենք, դուք Ղարաբաղ եք վերցրել, Ադրբեջանը ինչ արե, մյուս։ Մեզ այսօր հետաքրքրում է երկու բան։ Ասում են մեզ հետաքրքրում է, որ Միջանցքը տրամադրվի, այնտ որում արտա տարածքային, որտեղ թուրքերը պիտի հսկեն, ուրիշ ոչ ոք, եւ երկրորդ ամենակարևոր բանը, դուք պետք է պաշտոնապես ընդունեք, որ ցեղասպանությունը հերքում եք։ Ցեղասպանության պահանջ չկա, վերջ։ Սա է ալնելու Թուրքիայի ամենամեծ շահը։ Հիմա դա չունեն իրանք։ Էրդողանը դրա համար է կատաղած, այդ որ Ադրբեջանին ասում է՝ «Հիշի տղա ջան, դու ումով ես Արցախը վերցրել»։ Հենց դրա համար է հիշացնում։
ասում եմ մի մոռացի, դու պայմանը պետք է դնես մինչև վերջ, որովհետև սա կարա հրաժարվի այդ պայմանից։ Բայց հիմա այդպես արելին է, չէ՞, որ դավության ուզում, որ Թուրքիան էլ է գուլ տալու։ Իհարկե, իհարկե։